ձմռանը չվող թռչունները սկսում են ժամանել Հնդկաստանի վերածկողության տակ գտնվող Քաշմիրի ջրաճահճային տարածքներ։ Սակայն այս տարի թռչնաբանները նշում են, որ նրանց թիվը կտրուկ նվազել է նախորդ տարիների համեմատ։ Այս տարի ավելի քիչ թռչուններ են եկել։ Հուսով եմ իրավիճակը կբարելավի և ապագայում ավելի լավ ցուցանիշներ կունենանք։ Ըստ փորձագետների, հեռավոր Ուկրաինայում պատերազմը հնարավոր է խաթարել է թռչունների չուն Եվրոպայից դեպի Քաշմիր։ Եթե թռչունների սովորական հանգստի գոտիները խաթարվում են շինարարության կամ այլ գործոնների պատճառով, նրանք փորձում են փոխել իրենց երթուղին։ Որոշ թույլ առանձնյակներ չեն հասնում ձմեռավայր և մահանում են, որոշներն էլ ավելի երկար ուղիներ են ընտրում և ուշ են հասնում կամ ձմեռելու նոր վայրեր են գտնում։ Սովորաբար ձմռանը երամներով գալիս են ավելի քան 1 միլիոն չվող թռչուններ, սակայն ոչ այս տարի։ Մենք նկատեցինք, որ թռչունների թիվը պակասել են նախորդ տարիների համեմատ։ Պատճառը կարող է լինել պատերազմը, բայց դա պետք է ուսումնասիրել, քանի որ կարող են լինել նաև այլ գործոններ։ Թռչունները զգայուն են ձայների նկատմամբ և ըստ փորձագետների, Ուկրաինայում պատերազմի աղմուկը կարող էր ստիպել թռչուններին փոխել իրենց չվուղին։ Չվող թռչունները զգայուն արարածներ են, նույնիսկ ճայթուկի պայթյունը կարող է անհանգստացնել նրանց։ Պատերազմը կարող է ազդել այն չվող թռչունների տեղաշարժի վրա, որոնց երամները անցնում են Ուկրաինայի մարտադաշտերի մերձակայքով։ Փորձագետների խոսքերով միակ հստակ փաստը այն է, որ թռչունները ավելի քիչ են, քան նախորդ տարիներին։ Նրանք չեն բացառում, որ պատճառը կարող է լինել ուկրաինական պատերազմը, սակայն համոզվելու համար անհրաժեշտ են լրացուցիչ հետազոտություններ։ Ամերիկայի Ձայն, Վաշինգտոն։